Դեկտեմբերի 21-ին գիշերվա ժամը 2:30-ին ոստիկանության Արաբկիրի բաժնում հաղորդում է տվել Միկին։ Ըստ նրա մոտ 3 ժամ առաջ ավտոբուսում անայտ անձը ձեռքը դրել է իր ուսին և ոտքին, ինքն էլ նրա ձեռքը հրել և ազատության պողոտայում միջել է տրանսպորտից, քայլել դեպի Նայիրի Զարյան փողոց, որտեղ նույն տղամարդը հարձակվել է իր վրա, բռնել դեմքը և ձեռքերը, պատճառելով ֆիզիկական ցավ և իր կամքի նակարակ, փորձել է համբուրել, նաև ձեռք է տվել մարմնի տարբեր մասերին։ Դեկտեմբերի 23-ին Արաբկիրի քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ հիշյալ արարքը կատարել է Բյուրեղավան քաղաքի 36-ամյա բնակիչը։ Նույն օրը նա Բյուրեղավանում հայտնաբերվել, ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության Արաբկիրի բաշին, որտեղ խոստովանել է արարքը։ Տղամարդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Արաբկիր վարչական շրջանի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։